հնարավոր չէր պատկերացնել։ Ցանկալի էր, որպեսզի ուրեմն վերջապես Հայաստանում որևէ դատարան արդար ուրեմն որոշում կայացներ։ Վերջապես Լիսկայի եւ նրա մերձավորների կատարած բազում հանցանքների վերաբերյալ ներկայացրած փաստերին ուրեմն ընթացք տալու եւ քրեական գործ կամ գործեր հարուցելու եւ վերջապես նրան ու նրա բոլոր հանցակիցներին կանգնեցնելու քրեական պատասխանատվության առաջ։ Սակայն ինչպես տեսակ վերաքննիչ Հայաստանի Հանրապետության ավելի ճիշտ կարելի այս ռեժիմի վերաքննիչ քրեական դատարանը ուրեմն ամբողջությամբ անհեթեթ, անհիման, չփաստարկված եւ ապօրինի ուրեմն որոշում կայացրեց, որով մերժեց իմ բողոքը առաջին ատյանի դատարանի որոշումը, ինչպես նաեւ գլխավոր դատախազ Գևորգ Կոստայանի եւ հատուկ հնչական ծառայության պետ Վահրամ Շահինյանի իմ կողմից ներկայացված բազմաթիվ փաստերի նկատմամբ, այլ կերպ ասած Լիսկայի քրեական ընթացքի նկատմամբ ուրեմն շարունակող անգործությունը վերացնելու պահանջի մասին եւ չհիմնավորված համարեց ձեր բողոքը, կանդրադառնանք սրան, ինչն էր իրենց համար չհիմնավորված։ Հանրությանը մանավանդ լրագրողներին քաչ հայտնի է, որ ես անցած մասնավորապես 11 ամիսների ընթացքում ներկայացրել եմ Լիսկայի կատարած բազում հանցանքների վերաբերյալ ճչացող ապացույցներ։ Դրանք անհերքելի ապացույցներ են։ Իդեպ հիմա ոչ առաջին ատյանի դատարանը, ոչ էլ ինչպես տեսակ վերաքննիչ քրեական դատարանը չեն ասում, թե ես իմ ներկայացրած փաստերը ճիշտ չեն։ Ընդամենը ասել են, որ իբր թե իմ ներկայացված ուրեմն հրապարակումների մեջ, դիմումների մեջ ուրեմն բավարար տվյալներ չկան, ուրեմն համապատասխան որոշում ընդունելու համար։ Հայտարարում եմ ոչ միայն բավարար, այլ բազմապատիկ անգամ, հարյուրապատիկ անգամ ավելի քան բավարար տվյալներ ես ներկայացրել եմ Սուրիկ Խաչատրյանի նկատմամբ քրեական գործ հարուցելու ուրեմն վերաբերյալ։